մոտեր կուտարի շանության մեջ լինելով կներեք, կներեք մի քիչ բան անհատական, ինտիմ, էմոցիոնալ բան եմ ասելու, բայց մտքով հպարտ եմ ասել, որ ես հիմա շատ ավելի մաքուր եմ, քան վարչապետ լինելուց առաջ. Եվ հեղափոխությունը, ես ա, իշխանությունը, այլևս Հայաստանում կեղտոտվելու ճանապարհ չի, իշխանությունը Հայաստանում այլևս մաքրվելու ճանապարհ է, որովհետև իշխանությունը ծառայություն է, որովհետև ծառայությունը նրա համար է, որ մենք մաքրվենք ժողովրդի առաջ, Աստծո առաջ, հայրենիքի առաջ, որովհետև մենք ոչ մեկս անմեղ չենք. Բայց ծառայությունը, իշխանությունը նրա համար է, որ մենք ոչ թե կեղտոտվենք, այլ որ մաքրվենք, որ կատարելության ձգտենք ամեն ինչի մեջ, որ մենք այն երեխեքի աչքերի մեջ կարողանանք նայենք. Ես հպարտ եմ, որ այն երեխու աչքերի մեջ կարամ, ուղիղ նայեմ, ասեմ, ցավը տանեմ, ես քեզ եմ ծառայում, հանկարծ չկասկածես.